Azərbaycan xalqı Խոջալիում ցեղասպանություն իրականացնելով Հայաստան ուզում էր կոտրել ադրբեջանական ժողովրդի կամքը, սակայն Խոջալիու ցեղասպանությունը իրականացրածներից շատերը 44-օրյա պատերազմի ժամանակ ոչնչացվեցին ադրբեջանական բանակի կողմից։ Ադրբեջանը վրեժ լուծեց Խոջալիու զոհերի համար։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը տեսակոնֆերանսի ձևաչափով հրավիրված մամուլի ասուլիսում։ Երկրի ղեկավարն ընդգծել է, որ Խոջալիու ցեղասպանությունը ճանաչվել է համաշխարհային հանրության կողմից։ Ավելի քան 10 պետություն այդ վերբերգությունը պաշտոնապես ճանաչել է որպես ցեղասպանություն եւ այս գործընթացը շարունակվում է։ Նախագահ Իլհամ Ալիևը երախտագիտությունը հայտնել օտար երկրյա լրագրողներին ցեղասպանությունը լուսաբանելու եւ ազատագրված տարածքներ աճելելու համար, որտեղ մեծ թափով ընթանում են վերականգնման աշխատանքներ։